Ռոբերտ Քոչարյանի աջակիցները երկրորդ օրն է Շենգավիթ վարչական շրջանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի մոտ են։ Պահանջում են իրագործել սահմանադրական դատարանի որոշումը և անհապաղ ազատ արձակել երկրորդ նախագահին, սակայն դատարանից ոչ մի արձագանք։ Մեզ երեք ասացին, որ այսօր ժամը 11-ին առավոտյան ինչ որ մի որոշում կլինի, բայց ոչ մի որոշում չկա, ոչ ոք դուրս չի գալի, ոչ ոք չի արձագանքում։ Այնպիսի տպավորություն է, որ նրանց հետաքրքիր չէ կամ նրանք անտեսում են, բայց ես կարծում եմ, որ նրանք անտեսում են ոչ թե մեզ, այլ առաջին հերթին օրենքը, օրենց գիրքը։ Սա անձնական արդեն վրեժխնդրություն է տեղի ունենում իշխանությունների կողմից, որ չգիտեմ, կամ վախն է, որ ոչ օրենքից դուրս են խաղբան տարկել նախագահային։ Ակցիայի մասնակիցները պնդում են, սահմանադրական դատարանի որոշումը 6-րդ օրն է, անտեսում է առաջին ատյանի դատարանը։ Չեք սպասելու մինչև ամսի 12-ը, էլ ուր մնաց անհապաղ եզրույթը, սեպտեմբերի 4-ից սկսած մինչ այժմ որևէ կերպ անհապաղության սկզբունքի որևէ դրսևորման ականատեսը չենք եղել։ Աջակիցները ժամը 11-ից դատարանի մոտ էին, սպասում էին Աննա Դանիբեկյանի արձագանքին, միջև 13-ը ոչ մի լուր չստանալով սկսեցին բողոքի ակցիան։ Ազատություն նախագահ Քոչարյանին, ազատություն։ Արդեն ապացուցվել է օրենքով, արդեն սահմանադրական դատարանն էլ ապացուցեց, արդեն ժամեր անց պիտի օրեր անց նախագահան ազատության մեջ լիներ, իսկ հիմա եկել ենք դատարանից դատարան են գնում, պայքարում ենք, էլի եմ ասում, պատրաստ եմ ես միջևերջ գնալու, միջևերջ իմ պայքարը մղելու։ Սահմանադրական դատարանի որոշումները անվերապահորեն կատարվող են ու քննարկման ենթակա չեն, բայց չեմ հասկանում իմաստը։ 82 ամյա այս տիկինը այսօր է միացել երկրորդ նախագահի աջակիցներին, ասում է անարդարությունն է նրան այստեղ բերել, մեկ էլ Քոչարյանի ղեկավարման տարիների լավ հիշողությունները, ակցիաներին գալու այնքան, միջև երկրորդ նախագահին տեսնի ազատության մեջ։ Քոչարյանի հանդեպ կատարվողը գերադրական աստիճանն է արդեն այդ անարդարության։ Ակցիային մասնակցելու էր եկել քաղաքական գործիչ, ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը։ Նա կոչ է անում դատավորներին քաղաքական պատվեր չկատարել։ Կրկին կոչ եմ անում, եղեք տղամարդ, վիրավորվեք, վիրավորվեք, ձեզ ասել են վնգստում եք, հիմա եթե դուք ձեր մեջ ուժ չգտաք, հիմա ուրեմն վնգստում եք Նիկոլի առաջ, մի վնգստացեք։ Աջակիցները դատարանի մոտ կմնան նաև գիշերը։ Գայանե Բալայան, Նորա Շարբաթյան, Հայլուր։